Գրեթե իր ողջ կյանքի ընթացքում Լիամ Հարտլինգը գոլֆ է խաղացել, եւ դժվար չէ կռահել, որ նրա երազանքը մի օր պրոֆեսիոնալ գոլֆ խաղացող լինելն է։ Սակայն լինելով ընդամենը 10 տարեկան, նա արդեն պատրաստվում է անել մի բան, ինչի մասին երազում է գրեթե յուրաքանչյուր գոլֆ խաղացող։ Նա մրցելու է ավգուստա ազգային գոլֆի ակումբի մրցաշարին, իհարկե մրցելով 7-ից 15 տարեկան գոլֆ խաղացող աղջիկների եւ տղաների հետ։ Նշենք, որ մրցաշարին մասնակցելու հայտ ներկայացրած հազարավոր երեխաներից միայն 89-ը մրցելու բախտ վիճակվել է։